Sí. Մի քանի օր առաջ արդեն WikiLeaks-ի հայտնի հրապարակումը եղավ, որ մի խումբ անձինք, այսինքն պաշտոնատար անձինք, մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ որոշակի դերակատարում են ունեցել, եւ WikiLeaks-ի հետքերով պարոն Մանթաշյանը որոշակի փոքրիկ այսպես լրատվական դաշտի ուսումնասիրությամբ որոշակի փաստական հանգամանքին, ինչպես նաև բացի լրատվական դաշտը, որոշակի ուսումնասիրություններ էր կատարել եւ փոխանցել էր ինձ, սրան հաջորդեցին ինձ փաստաբանական վարույթի եւ ձեռք բերեցին անհերքելի փաստական հանգամանքներ, որոնք մարտի 1-ի գործի վրա նոր լույս են նետում, եւ ես ինչպես իմ հրապարակումներից մեկին ժամանակ նշեցի, սա այն աստիճան կարևոր տեղեկատվություն է, որ անգամ մարտի 1-ի գործի վերանայման անհրաժեշտություն է առաջանում։ Այսօր մենք ներկայացրեցինք հանցագործության մասին հաղորդում, անձնամեղության կանխավարկածը հարգելու նկատառմամբ ես իհարկե անուններ չեմ հրապարակի, երբ որ պատշաճ ընթացակարգի շրջանակներում արդեն իսկ կհիմնավորվեն մեր մեղադրական եզրակացությունները, առավել համապարփակ ես տեղեկատվություն ձեզ կփոխանցեմ։ Իսկ այս պահին այն, ինչ կարող ենք հանրայնացնել, հետևյալն է, որ մարտի 1-ի պահումները եղել են նախապես հրահրված, նախապես սադրված, եւ բացի WikiLeaks-ի հրապարակումների ճշմարտացիություն ապացուցելը, մենք ձեռք ենք դրել նաև այլ հաստական հանգամանքներ, որոնք հիմնավորում են այդ ամենի ճշմարտացիությունը, եւ այդ ամենը փոխանցվել են իհարկե մասամբ, քանի որ վստահության փոքր խնդիր առաջացավ, ոչ ամբողջական, սակայն այնքանով, որքանով անհրաժեշտ է քրեական գործի արուցման հարցը լուծելու համար, մենք դատախազությանը փոխանցել ենք, եւ ընդհանուր մեր մեղադրական եզրակացությունը այն է, որ մի խումբ ազգային ժողովի պատգամավորներ նախապես հրահրել եւ սադրել են մարտի 1-ի պահումները։ Իրավական առումով մենք ունենք այսքան։ Իսկ պատասխան մոտավոր երբ կլինի այս ձեր։ Պատասխանը քրեական գործի հարցի լուծումը տևում է 10 օր, եթե փոխակնությունների անհրաժեշտություն եւ այդ ժամկետի երկարացման խնդիր չի առաջանում, այս դեպքում մենք կարծեք թե այդ խնդիրը չունենք եւ այս օրվանից 10 օրվա ընթացքում պետք է ունենանք պատասխան, հարցվում է քրեական գործը, թե չի առաջանում, սակայն անկախ նրանից մենք վճռական ենք տրամադրված, քանի որ բացի պարոն Մանթաշյանը այս գործընթացի հետևում կանգնած են այդ զանգվածային անկարգություններից դուժացներ, հաշմանդամներ, որոնք ըստ էության հանդիսանում են ինքը վստահորդները եւ ում շահերը պետք է ներկայացվի։ Չնայած իսկ իրավական գործընթացի գործընթացը հաջողի, եթե օրինակ մոժուն։ Տեսեք, ընթացակարգի առումով հիմա կամ դատախազությունը իրենով կհարուցի քրեական գործ, կամ իրենով հարուցումը կուղարկի նախաքննական մարմին, ենթադրում եմ հատուկ քնչական ծառայություն, քանի որ վերագրվող առարկները վերաբերում են պաշտոնատար անձանց ազգային ժողովի պատգամավորների, եւ ընդտեղից կստանան կամ քրեական գործի հարուցման որոշում, կամ հարուցումը մերժելու։ Դրանից հետո մենք երաստիճան դատական համակարգով կանցնենք։ Շատ լավ, պարոն Մանթաշյան, հաստատ ի՞նչ հաստատ հանգամանքներ ունի, ի՞նչ կարող ենք բան կոչվել իր մասնագիտությամբ փաստաբան լինելը, այս պահին նրան չի տալիս, որպեսզի նա ամբողջ հրապարակի, սակայն ես հանրային գործունեության մեջ բախվում եմ, ես խուշ չեմ տանում հրապարակելուց։ Կոնկրետ իմ դիմումը պարոն Քոչուբայևին եւ այն փաստական հանգամանքները, որոնք իմ կողմից ձեռք են բերվել եւ փոխանցվել պարոն Քոչուբայեւ, վերաբերվում են ներկայումս հանրային խորհրդի ղեկավար պաշտոնը զբաղեցնող Ստյոպա Սաֆարյանին, որը ըստ WikiLeaks-յան հրապարակումների զբաղվել է խառնակցությամբ, ժողովրդի շրջանի քույզեր է հրահրել, ինչը բերել է իր հերթին նաև ժողովրդի կողմից ամբողջին հատուկ ձևով հարցակումներ ոստիկանության վրա, եւ այս ամենի համատեքստում մարտի 1-ի իրադրությունը ամբողջովին նաև այսօր ընթացող գործը կարող է այն լույսներ մենք, որովհետև ամեն ինչ սկսվել է այն բանից հետո, երբ այսպես
պատգամավորները, հայց Ջոփա Սաֆարյան, Անահիտ Բաշյան եւ նրանց հարող որոշ ժողովրդներ ժողովրդի մեջ սուտ ու կեղծիք են տարածել են խոսակցություններ, թե կան արդեն զոհեր ընդդեմ, երբ դեռևս որևէ վիրավոր չկար, մանկահասակ երեխայի կոչիկն է ցուցադրել եւ այլ, ես այս պայմանագրի փակագծերը շատ չեմ ուզում բացանկով իրական գործի փոխանցվել են դատախոսում այդ նյութերը կցված են եւ հույս ունենք, որ մեր արդարադատությունը այս անգամ ևս դեմքով կանգնի մեր օրենսդրությանը եւ չի անտեսի բոլորը սահմանը։